շատ կարևոր գրառում Բանաստեղծ Դավիթ Մշեցու կողմից, որ անհրաժեշտ է, որպեսզի հասնի յուրաքանչյուր հայի սրտին ու մտքին։ Բոլոր նրանց համար, ովքեր որ հույսները կապել են աշխարհի եւ միջազգային հանրություն կոչվածի հետ։ Ուշադիր լսենք եւ հետեւություններ անենք։ Բանաստեղծը գրել է. Այո, մենք մեր սուքը պիտի վերածենք ցասման, այնպես որ ոնցևը կկասեր, խոյանք դառնա մեր անկման թռիշկը։ Ասացած ենա, որ ընկճվելու ոչ մի գրամ անգամ բարոյական իրավունք չունենք։ 15 թվին ամբողջ աշխարհը դատապարտելով հանդերձ լուրը հետևում էր մեծ եղեռնին։ Հիմա էլ այդ նույն աշխարհը դատապարտելով հանդերձ լուրը հետևում է այդ մեծ եղեռնի կրկնության փորձին։ Բայց կներեք արտահայտությանս, այս անգամ այդ քաղաքակիրթ օռնիկը, այն է միջազգային մարդասեր հանրությունը, շատ փիզ բռնելու է համապատասխան տեղից, որովհետև մեր օրերի հայը այլևս 15 թվի անզեն ու անպաշտպան ֆրանսիաներին, գերմանիաներին, շեյք թուրքերին ու ջհուդա ворջ ամերիկաներին հավատացող հայը չէ, որովհետև ժամանակակից հայը, խորապես գիտակցելով հանդերձ, որ կռվում է ուժերի դեմ, որոնց դեմ այս օրերին չեն դիմանում նույնիսկ Գերմանիայի ու Ֆրանսիայի բանակները, որոնց դեմ նկատի ունեմ միջազգային հզորագույն ահաբեկչական կազմակերպություններին, տասնյակ տարիներ կռվում են աշխարհի գերհզոր պետությունները ու չեն հաղթում, մեկ է կռվում է ու հաղթական է կռվում, կրկնում եմ, ազերների գոյությունը ես կռվում, բացառում եմ, քանի որ նրանց ոչնչացնելը մեր համար ընդամենը ժամերի հարց է, բայց թուրք, իսրայելի ահաբեկչական ողջ ներուժի դեմ, որ մենք ենք կռվում, ոչ մի Ֆրանսիա ու Գերմանիա չեր դիմանա, ասացած ենա, որ ընկճվելու ու հուսալքվելու իրավունք չունենք, սա կռիվ է ամբողջ աշխարհի դեմ հանուն մեր ֆիզիկական գոյության, ու պիտի կռվենք հաղթանակի անքննարկելի հավատով։ Այո, կունենանք եւ մարդկային եւ տարածքային կորուստներ, դա անխուսափելի է, բայց եկեք հույզը մի կողմ թողնենք ու սթափ դատենք։ Չկռվելու դեպքում ցեղասպանությունը 100% է, ընդ որում ոչ միայն Արցախի, այլ Հայաստանի եւ համայն հայության, կռվելը դրա բացառումն է։ Հասկանում եմ, բոլորս էլ այս քանի օրերի ընթացքում տվեցինք մեր ամենաթանկերին, ընկեր, ծնող, երեխա եւ այլն, բայց քանի դեռ չի բացվել արդարության արջալույսը, պիտի գիտակցենք, որ այս մեր խաչն է, որ ասպետորան պիտի կրենք։ Մեր սփյուռքահայ գրողներից մեկը հանճարեղ է ձևակերպում մեր փրկության կոդը, այն է, մեր փրկությունը կգա այն ժամանակ միայն, երբ գիտակցենք, որ մարդասպան ու սրիկա լալը շատ ավելի պատվաբեր է, քան մուրացիկը լալը, քանզի առաջինների հետ գոնե հարգանքով կխոսան։ Այո, պատերազմը գուցե երկար տևի, բայց հավատացեք, նրանց անոթաչուներն ու հրթիռներն էլ անսահմանափակ չեն, բանը կհասնի մարդկային կռվին, որտեղ հաշված օրերի ընթացքում թե ազիրիների, թե թուրքերի ու թե հաբեկիշների ու ջհուդների մարերը կլացացնենք։ Ու այժմ, այդ ժամ չենք խնայի ծերումանուկ, ինչպես որ իրենք, եւ վերջապես կգա վերջնական ու դարավոր խաղաղությունը մեր կողմից պարտադրված։ Ոստի եւս մեկ անգամ եւ գուցե վերջին անգամ իմ համեստ կոչն եմ անում բոլորիս։ Լինենք կարգապահ, անգամ դիմակ դնելու մասով, անվերապահորեն հավատանք, վստահենք ու ենթարկվենք մեր ռազմական հանճարներին, մի կողմ թողնենք ցանկացած քննարկում ու արդարացում, թուլության նոտաներու ընկճվածություն, ազգովի մեկ մարդու պես կամավորը գրվենք ու անվերապահորեն կատարենք հրամանները, ու պիտի կատարենք այնքան, մինչև հաղթենք։ Այո, մեզանից շատերը ժամեր հետո կգնան, մյուսները օրեր հետո, շատերս հետ կգանք, շատերս էլ ոչ, բայց այս սրբազան օրենքները պահելու դեպքում է միայն, որ կսրբացվեն ու կփառավորվեն այդ չգալացողների հոգիները։ Վստահ եղեք, որ մեզ հաղթելն անհնար է, մենք դեռ չենք օգտագործել մեր կոզրերը, ու վստահ եմ, ճակատագրական պահին կօգտագործենք, որի հետևանքով Ադրբեջան կոչվող գոմից կմնա միայն Մսուրը, որտեղ Էրդողանն ու Նեթանյահուն կորոճան իրենց պարտության սալոմը։ Այդ գրություն վարվենք այսպես, ու վստահաբար շատ շուտով հաղթանակը մերն է լինելու։ Փառք հայոց անհարդ բանակին ու զինվորին, փառք այդ զինվորին ծնող աստվածամորը, որն էս մի բուր հող հայրենին է։ Խոնարհումով միշտ ձեր Մշե։ Խուճապն Ադրբեջանում հասել է ահռելի չափերի, խոսակցություններ կան, որ Ալիևը վաճառել է Գյանջան, Կիլիկյան Հայաստան էջը գրել է, այլևս ոչ թե նշմարվում, այլ հեռվից հեռու ակնհայտ երևում է Ադրբեջան անունով արեստացին պետության իրական վիճակը,
Խոչապն Ադրբեջանում հասել է ահռելի չափերի։ Ադրբեջանական տիրույթում խոսում են, որ հայերը պետք է գրավեն Գյանջան, որ Ալիևը վաճառել է Գյանջան։ Աննկարագրել են այն խոչապային տրամադրությունները, որոնք առկա են այդ արհեստածին երկրի թիկունքում։ Տղամարդիկ թաքնվում են զորավակից, շատ դեպքերում երևացող մարդկանց են մատնացույց անում և տեղի են ունենում ներքին բախումներ։ Այս շիկացած մթնոլորտը վերջի վերջը բերելու է մի հզոր պայթյունի։ Ի դեպ, տղամարդիկ փախել են սարեր ու անտառներ, թաքնվել զորավակից, իսկ զորակոչի և մոբիլիզացիոն ծառայություններից տներ գնացողների կանայք պատասխանում են, որ իրենց ամուսինները և որդիները կամավոր են գնացել և լուրջ ունեն արդեն երկու շաբաթ։ Մի խոսքով, մեր ամեն մի հարվածի ալիք ավելի է խարխելում այդ արեստացին պետության հիմքերը։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը գրել էր. Մեր գոյության այս ծանր պատերազմում հաղթանակը այլ ընտրանք չունի, սակայն հաղթանակը հեշտ չի տրվելու, այն ծանր է ու կախված է յուրաքանչյուրիցս, ամեն մեկիցս առանձին ու անհատական է կախված այդ հաղթանակը, ամեն մեկս պիտի հարց տանք, թե ինչ ենք արել հաղթանակի համար, ամեն օր պիտի ինքներս մեզ հարց տանք, սիրելի եղբայրներ, ավտոմեքենայի վրա Հայաստանի Հանրապետության երագույնը գցելով ու հայրենասիրական երգի բարձր ձայնով Երևանում քշելով չեք նպաստում հաղթանակին։ Իմ ուսանողուիները կանանց ջոկատ են կազմում։ Դա է հաղթանակին միտված ուղիղ քայլը։ Նարիսյունին կոնկրետ քայլ է անում հաղթանակի համար։ Երեկ մի գեղենի օրիորդ լացակումած ինձ աղաչում էր, որ իրեն մահապարտի հանձնարություն տայ։ Այդ հայուհուն արժանի երիտասարդներ եղեք։ Վեր կացեք և քայլ արեք մեր գոյության պատերազմի համար։ 18-ից 25 տարեկան զինվորներն ու սպաները արդեն 20-ից ավելը բոլորիս համար արհամարում են մահը, և ուրեմն արժանի լինենք նրանց։ Քիչ առաջ հերոսի սիրտը կանգնեց։ Մեր Ռուստամը, մեր ընկերը, մեր եղբայրը, մեր Սև Հովազը, Սև Հովազ ժոկատի հրամանատարը էլ չկա։ Քիչ առաջ հերոսի սիրտը կանգնեց։ Արցախում Թուրքի անօթաչուն հարվածել էր Ռուստամի մեքենային ու 29-ամյա որդին, հերոս որդին, տեղում մահացել էր։ Մեր հերոս բժիշկները թե Ստեփանակերտում, թե Երևանի կլինիկայում ամեն ինչ արեցին Ռուստամի արցախյան բոլոր պատերազմներով անցած հերոս Ռուստամի կյանքը փրկելու համար։ Ցավոք չստացվեց։ Կյանքի հետ անհամատեղելի էին բեկորային վնասվածքները։ Սատկացնելու ենք մինչև վերջին Թուրքի լամոկը, սատկացնելու ենք վրեժդ, լուծելու ենք Ռուստամ ջան ու բոլոր հերոս տղաների, գրել է Նարեզորաբյանը։